քեզ այդպես միշտ հարցնելով, թե երբ կգաս, չէ որ քեզ հետ է նա ընդմիշտ կրում է հոգս ու ցավ ու վիշտ, դե շուտ արի դու մեր Հիսուս, մաքրիր մեր սիրտը իսկ հետո, թե կուզ աշխարհն էլ որ ինձ տան, իմ սիրտը քեզ միայն կտա. Չհիշեմ ես, թե աշխարհում ով եմ եղել, մեղ գործելով չէի հասկանում, որ արդեն ձեռք է իր մեկնում, դե շուտ արի դու մեր Հիսուս, մաքրիր իմ սիրտը իսկ հետո, the